Արմենուհի Ղազարյան։ Ազգային ժողովի հարգարժան փոխոսնակ, հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ։ 5 տարվա ընթացքում կառավարությունը իրականացրել է մի շարք բարեփոխումներ մեր պետության հասարակական, սոցիալական, քաղաքական ոլորտներում։ Այս փոփոխությունների շարքը ամփոփվում է առողջապահության համապարփակ ապահովագրության համակարգի ներդրմամբ։ Այդ նպատակով բյուջեում նախատեսված է 2026 թվականի համար 127 միլիարդ դրամ մեր հայրենակիցների առավել խոցելի խմբերի առողջապահության ապահովագրումը ֆինանսավորելու համար։ Մասնավորապես 2026 թվականի հունվարի 1-ից մեր կենսաթոշակառուները կօգտվեն այդ համակարգից։ Համոզված եմ, որ սա մեծ հեղափոխություն է առողջապահական համակարգում։ Ավելորդ չեմ համարում եւս մեկ անգամ արձանագրել, որ նախկին ապաշնոր ղեկավարների օրոք մեր երկիրը բազմիցս կանգնել է այնպիսի իրավիճակների առաջ, երբ բյուջեն վերածվել է ոչ թե զարգացման գործիքի, այլ իշխանության վերարտադրության միջոցի։ Ձևավորված քրեաօլիգարխիկ համակարգի տարիներին պետական ռեսուրսները ծառայել են նեղ խմբային շահերին, ոչ թե կրթական համակարգի որակի բարձրացմանը, ոչ թե առողջապահության արդիականացմանը, այլ սեփական հարստության բազմապատկմանը, ինչն էլ խորացրել էր անարդարության զգացումը մեր երկրում։ Մենք բոլորս գիտենք, թե ինչ է արժեցել նախկին հակաժողովրդական, հակապետական կառավարումը մեր պետության եւ քաղաքացու համար։ Կրթությունն արժեզրկված է եղել, որովհետև հաջողությունը կախված է եղել ոչ թե գիտելիքից, այլ կապերից։ Սիրելի քաղաքացիներ, մոտենում է 300 դպրոց եւ 500 մանկապարտեզ ծրագրի ավարտական փուլը եւ 2026 թվականին բարեհաջող կամփոփվի այդ ծրագիրը եւս եւ մեր երեխաները իրենց կրթությունն ու դաստիարակությունը կստանան ժամանակի պահանջներին համապատասխան կրթօջախներում։ Եվ այսօր այս առաջընթացի փոփոխությունների ֆոնին նախկին ղեկավարները միմյանց հերթ չտալով փորձում են սրբագրել իրենց կառավարման անփառունակ տարիների մութ էջերը։ Փորձում են ստվեր գցել լեգիտիմ ժողովրդի վստահությունը վայելող առաջնորդի հեղինակության վրա։ Իհարկե, դա ձեզ չի հաջողվել, չի հաջողվի, քանի որ ժողովուրդը այսօր էլ շարունակում է եւ շարունակելու է վստահել իր առաջնորդին, Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին, կրթության բովանդակային բարեփոխմանը, բովանդակային գիտության եւ նորարարության խթանմանը, սոցիալական հավասարության ամրապնդմանը եւ արդար պետական համակարգին։ Շնորհակալություն։